Բարև ձեզ. Օրինապաշտ քաղաքացի հաղորդաշարի քաղաքացիական իրավունք ծրագիրն է եթերում։ Ծրագրի հյուրն է Lev Group, իրավաբանական գրասենյակի քաղաքացիական իրավունքի գծով տնօրեն, փաստաբան, դասախոս Լարիսա Բաղդասարյանը։ Բարև ձեզ, Լարիսա։ Բարև ձեզ։ Այսօր բավականին խնդրահարույց է դարձել ժառանգության ընդունումը, երբ օրենքով նախատեսված 6 ամիսը քաղաքացիները բաց են թողնում եւ դիմում են տարբեր ատյաններ։ Տարիներ շարունակ դատական պաշտպանության եւ օրենքի չիմացության պատճառով չգիտեն ինչ անեն։ Խնդրում եմ ներկայացրեք օրենքով ինչպես կարող են ընդունել ժառանգությունը, եթե ժառանգությունն ընդունելու ժամկետը բաց են թողնում։ Շատ լավ։ Նախ նշեմ, որ առհասարակ կոնեստիրը սահմանում է, որ ժառանգությունը ընդունելու կապակցությամբ ժառանգը համապատասխանաբար ժառանգության բացման ժամանակահատվածից սկսված 6 ամսվա ընթացքում պետք է դիմի համապատասխան նոտարին ժառանգությունը ընդունելու կապակցությամբ կամ ժառանգության վկայագիր տրամադրելու կապակցությամբ։ Սակայն վերջինիս կողմից, եթե նշված 6 ամսվա ժամկետը բաց է թողնվում, ապա վերջինիս կարող է ժառանգությունը ընդունել, ժառանգությունը ընդունած մնացած բոլոր ժառանգների համաձայնության դեպքում։ Ինչ է սա նշանակում, այսինքն վերջինները, տվյալ ժառանգները, ովքեր որ ժառանգություն ընդունել են, իրենց համաձայնությունը համապատասխան նոտարական վավերացմամբ եթե տալիս է, համապատասխան ժամկետը բաց թողած ժառանգը կարող է ժառանգությունը ընդունել։ Սա մի դեպքում։ Որոշակի դեպքեր են պատահում, կապված ժառանգությունը փաստացի տիրապետման հիմքով ընդունելու, այսինքն վերջինները չեն դիմում համապատասխան դիմումով նոտարին տվյալ 6 ամսվա ընթացքում, սակայն փաստացի տիրապետում են ժառանգատուին պատկանող գույքը, դրա հետ կապված գործողություններ են իրականացնում։ Ինչ է սա իրենից ենթադրում։ Մասնավորապես փաստացի տիրապետման հիմքով ժառանգություն ընդունած ժառանգի համարվում այն անձը, ով իր հաշվին գույքի պահպանման հետ կապված ծախսեր է կատարել, կամ այլ անձանց ոտնձգություններից կամ հավակնություններից է պաշտպանել ժառանգատուին պատկանող գույքը, կամ իր հաշվին կատարել է պարտքերն է մարել, կամ երրորդ անձից ստացել է որոշակի դրամական միջոցներ, որոնք պատկանել են ժառանգատուին։ Այսինքն, եթե այլ բանապատուստված չէ և նշված փաստերը հիմնավորող ապացույցներ ժառանգը կարող է ներկայացնել, ստացվում է, որ ինքը փաստացի տիրապետման հիմքով ժառանգությունը ընդունել է, սակայն տվյալ գործողությունները ժառանգի կողմից պարտադիր կերպով պետք է կատարված լինեն 6 ամսվա ընթացքում, այսինքն ոչ թե 6 ամիս հետո կամ դրանից տարիներ հետո։ Եթե նշվածը հիմնավորող ապացույցներ կան ժառանգի կողմից, վերջինս դիմում է համապատասխանաբար նոտարին, իրեն փաստացի տիրապետման հիմքով ժառանգությունը ընդունած ժառանգ ճանաչելու և իրեն ժառանգության վկայագիր ճամադրելու համար։ Ընդ որում, դա կարևոր նշանակություն ունի անշարժ գույքի կապակցությամբ, հաշվի առնելով, որ եթե վերջինս ցանկանում է իր անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը ճանաչել, պետք է ունենա ժառանգության իրավունքի վկայագիր, որպեսզի կադաստրի կոմիտեն իր անշարժ գույքից փոխող իրավունքը գրանցի։ Այսինքն նման դեպքում մենք էլի նոտարական տարբերակով ենք, եղանակով ենք նշված հարցը լուծում, և եթե նոտարի կողմից նոր մերժվում է իր դիմումը, փաստացի տիրապետման հիմքով ժառանգություն ընդունած ժառանգ ճանաչելու կապակցությամբ, դիմում ենք արդեն դատական պաշտպանության, որը բնականաբար ավելի երկար ճանապարհ է, քան թե օրինակ նոտարական եղանակով տվյալ գործողությունը իրականացել։ Այսինքն սույն դեպքում ոչ թե անձը ժամկետը ըստ էության բաց թողնած է եղել, այլ ընդհանրապես վերջինս ժամկետը բաց է թողել համապատասխան ապացույց ժառանգությունը ընդունելու կապակցությամբ, ձեռք բերելու կապակցությամբ, սակայն օրենքի տրամաբանությունից չի բխում, որ ինքը ժամկետ է բաց թողել, ուղղակի ընդհանրապես չունի ապացույց ժառանգություն ընդունելու կապակցությամբ, որի տարբերակներից մեկը ես նշեցի, սա է։ Մյուս տարբերակը, որը ժառանգությունը ժամկետի բաց թողման հետ է էլի կապված, արդեն վերաբերում է հարգելի պատճառներով ժառանգությունը չընդունելուն, որը իրականացվում է բացառապես դատական կարգով։ Մասնարարպես, եթե անձը չգիտեր ժառանգության բացման մասին կամ չպետք է իմանա պարտավոր էլ չէր իմանա ժառանգության բացման մասին, վերջինս կարող է տվյալ ժամկետի բաց թողումը հարգելի համարելու դիմումով դիմել դատարան և իրեն ժառանգությունը ընդունած ժառանգ ճանաչել։ Նման պայմաններում դատարանը կարող է լուծել նաև նախկինում տրված ժառանգներին ժառանգության վկայագրերի հարցը, կարող է նաև դրանք անբավեր ճանաչել, կարող է մասնակի անբավեր ճանաչել, հաշվի առնելով, որ վերջինս գտել է, որ համապատասխան դիմում տված ժառանգը, տվյալ ժառանգությունը ընդունելու ժամկետը բաց է թողել հարգելի պատճառներով։ Իսկ եթե անձը երկրորդ, երրորդ կամ չորրորդ հերթին ժառանգ է, այսինքն քեռի, հորեղբայր եւ այլն, վերջիններս եւս պետք է դիմի նոտարին մահացածի մահանալու պահից 6 ամսվա ընթացքում։
Տեսեք, եթե ժառանգի իրավունքը առաջանում է այլ ժառանգի կողմից ժառանգությունը չընդունելու դեպքերում, ապա վերջինիս ժառանգությունը ընդունելու ժամկետը սկսում է հոսել, համապատասխանաբար տվյալ 6 ամսվան հաջորդող 3 ամսվա ընթացքում։ Իսկ եթե վերջինիս իրավունքը ժառանգությունը ընդունելու կապակցությամբ առաջանում է այլ ժառանգի կողմից ժառանգությունից հրաժարվելու դեպքերում, ապա նման պայմաններում տվյալ 6 ամսվա մնացած ժամանակահատվածում պետք է ժառանգությունը ընդունվի, իսկ եթե տվյալ ժամկետը 3 ամսից պակաս է, ապա 3 ամսվա ընթացքում։ Ինչ է սա նշանակում։ Օրենսդիրը սահմանում է համապատասխանաբար հերթեր ժառանգների համար՝ առաջին, երկրորդ, երրորդ եւ չորրորդ հերթի մասին է խոսքը գնում։ Եվ յուրաքանչյուր հաջորդ հերթի ժառանգ ժառանգություն ընդունելու իրավունք է ձեռբերում նախորդ հերթի ժառանգ չլինելու կամ ժառանգությունից հրաժարվելու կամ ժառանգությունը չընդունելու դեպքերում։ Առաջին հերթի ժառանգներն են հանդիսանում ժառանգատուի երեխաները, ծնողները եւ ամուսինը։ Երկրորդ հերթի ժառանգներն են հանդիսանում վերջինիս հարազատ, համամայր կամ համահայր, եղբայրները եւ քույրերը։ Երրորդ հերթի ժառանգներն են հանդիսանում եւ մայրական եւ հայրական կողմից պապը եւ տատը։ Չորրորդ հերթի ժառանգներն են հանդիսանում հորեղբայրները, մորեղբայրները, հորաքույրները եւ մորաքույրները։ Այսինքն, եթե պայմանականորեն առաջին հերթի ժառանգը 6 ամսվա ընթացքում չի ընդունում ժառանգություն, 6 ամսվա ընթացքում երկրորդ հերթի ժառանգի ժառանգություն ընդունելու իրավունքը առաջանում է տվյալ ժամկետի ավարտից սկսած 3 ամսվա ընթացքում։ Այսինքն չի նշանակում, որ ինքը ժամկետ է բաց թողել, հաշվի առնելով, որ իր իրավունքը ժառանգություն ընդունելու առաջացել է տվյալ անձի կողմից ժառանգությունը չընդունելու փաստի ուժով։ Իսկ եթե վերջինիս ներս հրաժարվել է ժառանգությունից, ապա նման պայմաններում մնացած ժամանակահատվածում տվյալ 6 ամսվա մնացած ժամանակահատվածում ինքը պետք է ակտիվ գործողություններ իրականացնի ժառանգությունը ընդունելու կապակցությամբ։ Իսկ եթե տվյալ ժամկետը 3 ամսից պակաս է, 3 ամսվա ընթացքում։ Այսինքն չի նշանակի, որ իր իրավունքը ժառանգություն ընդունելու տվյալ 6 ամսվա ժամկետի ավարտվելու պահից սպառվել է։ Իհարկե վերջինս կաշկանդված չէ, տվյալ 6 ամսվա ընթացքում էլ դիմում ներկայացնելու հնարավորությունից, բայց չի նշանակում, որ եթե 6 ամիսը լրացավ, օրինակ երկրորդ, երրորդ, չորրորդ հերթի ժառանգի իրավունքը նման պայմաններում սպառված է եղել, հաշվի առնելով, որ նախորդ հերթի ժառանգը պետք է չընդուներ կամ հրաժարվեր կամ որևէ գործողություն իրականացներ, որպեսզի ինքը որպես երկրորդ կամ հաջորդող հերթի ժառանգ հնարավորություն ունենա ժառանգություն ընդունել։ Հարգելի Լարիսա, ինչպես է ժառանգությունից հրաժարվելն իրականացվում, այսինքն ժառանգություն չընդունելը կարող է դիտվել ժառանգության ընդունումից հրաժարում։ Տեսեք, եթե օրենքով սահմանված ժամկետում, 6 ամսվա ժամկետում ժառանգը ոչ փաստացի տիրապետման հիմքով ժառանգությունն է ընդունում, ոչ էլ դիմում է ներկայացնում նոտարին ժառանգությունը ընդունելու կապակցությամբ, այո, կարող ենք ասել, որ չընդունելը կարող է համարվել ժառանգությունից հրաժարում, որովհետև հստակ օրենքի սահմանել է ժամկետ, որ եթե տվյալ ժամկետում ինքը չի իրացնում իր օրենքով տրված հնարավորությունը, իրավունքը համարվելու է, որ ինքը ժառանգությունից հրաժարված անձ է համարվում։ Սա չի տարածվում ցնակ ճանաչված անձանց նկատմամբ, հաշվի առնելով, որ եթե անձը սնանկ է ճանաչվել եւ ժառանգությունը չի ընդունել, ժառանգությունը չընդունելու գործողությունը չի դիտվում օրենսդրի տեսանկյունից ժառանգությունից հրաժարվում։ Սա հատուկ կարգավոր է նախատեսված վերջիններիս համար։ Սակայն եթե անձը ցանկություն ունի ժառանգությունից հրաժարվել 6 ամսվա ընթացքում, այսինքն չսպասի 6 ամիսը լրանա իր ոչ, այսինքն пассив գործողություն չդրսևորի, այլ ակտիվ գործողություն դրսևորի ժառանգությունից հրաժարվելու կապակցությամբ, կարող է նման գործողությամբ ժառանգությունից հրաժարվել։ Համապատասխան դիմում է տալիս նոտարին ինքը ժառանգությունից հրաժարվելու կապակցությամբ, դա կարող օրինակ պայմանավորված լինել, օրինակ հոգուտ այլ ժառանգի ժառանգությունից հրաժարվելու կապակցությամբ, որպեսզի հենց այդ տվյալ ժառանգը տվյալ 6 ամսվա ընթացքում արագ տվյալ գործընթացը կազմակերպի։ Համապատասխան դիմումը կարող է նաև տրվել ներկայացուցիչի միջոցով, սակայն լիազորագրում ներկայացուցիչին տրված, որ տվյալ անձ հրաժարվում է իրեն բաժին հասանելիք ժառանգությունից, պետք է տվյալ շման վերաբերյալ փաստ արձանագրված լինի լիազորագրում, որպեսզի համապատասխանաբար լիազորություն ունենա համապատասխան ներկայացուցիչը իր գործողությունը իրականացնելու կապակցությամբ։ Ընդ որում վերապահումով ժառանգությունից հրաժարվել կամ պայմանով հրաժարվել չի թույլատրվում, օրինակ մի մասով հրաժարվի, մի մասով ընդունի, չէ՞, որովհետև եթե ժառանգությունը անդը ընդունում է, համարվում է, որ ամբողջ ժառանգական զանգվածն է վերջինիս կողմից ընդունվել, կամ եթե մի քանի ժառանգներ են, ապա հավասար բաժիններով, եթե ցանկացած հերթի ժառանգների միջև ժառանգությունը բաժանվում է հավասարապես։ Ընդ որում, եթե անձը
Veți am sfântat cum jarangutiune în tunele, sa ca întâveal veți am sfântat cum încă s-a încalme hreajarvel jarangutiunit, ai o caloră, nu m-am dimum necastre, sa ca iete veți am sfântat cum încă hreajarvele, het cancel vereațnel, tăveal jarangutiunit, hreajarvel, udium, mai vercine sa aleu și ci caloră. Iar că hosca ci vera periu, mai depcheri, e for anză, anșur anorina ca în gortoțune, iar că în astfel cam avea lucian himp ca e vale, ne zic că s-a încasat de cum iete anză, ici ca mai în gortoțune. Am pereajarvele, ai levați het cancel și caroh. În vorum, hocut islandzi, ci tu la tărbum, jarangutuin se reajarvel, cât a cvat guichi de cum, e for cât a care jarangatun, iram boș guică, am apătat să ne bar nășele te vor jarangneri pe că anțni, partea din pajni ira un chi de cum, e fiete ca jarangneri nășana cvață, e ta jarangneri nășfați de pcherum, ci tu la tărbum, hocut islandzi, jarangutuin se reajarvel. Օրենքը նախատեսում է նաև ժառանգին ունենալու ժառանգության պարտադիր բաժնի իրավունք, ում վրա այն տարածվում։ Եթե խոսում ենք պարտադիր բաժնի իրավունքի մասին, ապա խոսքը վերաբերում է կտակի հիմքով ժառանգությունը ընդունելու դեպքերին։ Ինչ է սա նշանակում։ Պարտադիր բաժնի իրավունքը ժառանգի իրավունքն է, անկախ կտակի բովանդակությունից, ժառանգելու ժառանգատուին պատկանող գույքի բաժնի առնվազն կեսը, որը վերջինս կարող էր որպես ըստ օրենքի ժառանգ ստանալ, եթե չլիներ օրինակ կտակ։ Այսինքն առնվազն կես բաժինը վերջինս կարող է ստանալ, եթե ըստ օրենքի ժառանգը վերջինս հանդիսանում, կարող էր հանդիսանալ։ Պարտադիր բաժնի իրավունք ունեն ժառանգության բացման ժամանակ, ուրեմն ժառանգատուի անչափահաս երեխաները, հաշմանդամ կամ անգործունակ ճանաչված կամ 60 տարի լրացած ժառանգատուի երեխաները, ամուսինը, ծնողները, նշված անձինք պարտադիր բաժնի իրավունք ունեն առնվազն կեսի չափով, եթե ըստ օրենքի վերջինները ժառանգներ հանդիսանային։ Այ փոխանցվող ժառանգության մեջ ինչպիսի գույք կարելի է հասկանալ, օրինակ գիրք կամ, չգիտեմ։ Փոխանցվող ժառանգության զանգվածի մեջ է մտնում ժառանգատուին ժառանգության բացման օրը պատկանող գույքը, ներառյալ դրամը, արժեթղթերը, գույքային իրավունքները։ Ժառանգական զանգվածի մեջ չեն ներառվում ժառանգատուին անձի հետ անխզելիորեն կապված իրավունքները եւ պարտականությունները, մասնավորապես ալիմենտային պարտավորություններից բխող իրավունքները եւ պարտականությունները, կյանքին կամ առողջությանը պատճառված վնասը հատուցելու իրավունքը, ոչ գույքային իրավունքները եւ պարտականությունները, ինչպես նաեւ բոլորային իրավունքները եւ պարտականությունները, որոնք օրենսդրորեն քաղաքացիական օրենսգրքով կամ օրենքով նախատեսված է, որ դրանց անցումը իրավահաջորդի թույլ չի տրվում։ Սա ես ինչու եմ շեշտադրում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այլ ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտով չի կարող սահմանվել որևէ անձի իրավունքի, անձի հետ անխզելիորեն կապված իրավունքի առկայության փաստը։ Օրինակ, կառավարության որոշմամբ չի կարող սահմանվել, որ տվյալ իրավունքը համարվում է անձի հետ անխզելիորեն կապված իրավունք և իր ժառանգներին այն չի թույլատրվում փոխանցել։ Ինչի եմ սա ես մատնանշում, խոսքը շատ հաճախ է հանդիպում դեպքեր, ԽՍՀՄ ԽՆԱԻ-բանկի հետ կապված ավանների փոխհատուցում ստանալու իրավունքը անձի հետ անխզելիորեն կապված իրավունք է դիտարկվում համապատասխան կառավարության որոշմամբ, որը չունի որևէ իմ խորին համոզմամբ իրավական հիմք, նման հնարավորություն կառավարության որոշմամբ նախատեսելու կապակցությամբ, ինչու, որովհետև հենց արժեթղթերից բխող իրավունքը օրենսդրի իմպերատիվ կերպով սահմանում է, որ փոխանցվում է ժառանգատուի ժառանգին, այսինքն չէր կարող այլ նորմատիվ իրավական ակտով ավելի ցածր իրավաբանական ուժ ունեցող սահմանվել, որ տվյալ իրավունքը ժառանգին չի փոխանցվում։ Հակառակը, հենց բարձր իրավաբանական ուժ ունեցող նորմատիվ իրավական ակտով սահմանվել է, որ այն փոխանցվող իրավունք է եւ պարտականություն իրանից փոխող։ Սակայն կառավարությունը վկայակոչում է 2006 թվականի պետական բյուջեի մասին օրենսդրության հավելվածը եւ փաստում, որ տվյալ հավելվածով հաշվի առնելով այն հանգամանքը, որ սահմանվել է, որ այն համարվում է հասցեական իրավունք,
այն փոխանցվել չի կարող վերջինի ժառանգներին, սակայն իմ խորին համոզմամբ մեր քաղաքացիական օրենսգիրքը ավելի բարձր իրավաբանական ուժ ունի ցանկացած այլ նորմատիվ իրավական ակտից, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ԱԺ թղթերից բխող բոլոր իրավունքները փոխանցվող իրավունքներ են հանդիսանում և ժառանգական զանգվածի մեջ մտնում են, թե կառավարության որոշմամբ, թե այլ նորմատիվ իրավական ակտերով, նշված հարցը այլևս չէր կարող քննարկման առարկա դարձվել և փաստվել, որ այն վերջինի ժառանգներին չի փոխանցվում։ Տեսեք, հաճախ քաղաքացիները հարցնում են նաև, իսկ եթե անձի ըստ օրենքի ժառանգը մահանում է մինչև նրա մահանալը, ապա ըստ օրենքի ժառանգի ժառանգները կարող են որպես օրենքի ժառանգ դիմել ժառանգություն ընդունելու կապակցությամբ։ Այո, օրենսդիրը նման հնարավորություն սահմանում է, մասնավորապես եթե մինչև ժառանգատուի մահանալը իր ժառանգը, ըստ օրենքի ժառանգը մահանում է, ապա վերջինիս ժառանգություն ստանալու իրավունքը իր երեխաներին փոխանցվում է։ Իսկ նման հնարավորություն օրենսդիրը սահմանում է։ Սակայն եթե հնարավոր է դեպքեր, երբ որ ժառանգատուի մահանալուց հետո է ժառանգը մահանում, չհասցնելով ժառանգությունը ընդունել, նման հնարավորություն ևս սահմանված է, և վերջիների ժառանգները կարող են ընդհանուր հիմունքներով ժառանգություն ընդունելու գործողություններ իրականացնել։ Շնորհակալություն, Լարիսա, հանգամանալի ժառանգության ժամկետի բացթողման հետ կապված ձեր մասնագիտական բարձր որակի խոսքերի համար։ Հարգելի ուղդիրներ, այս հաղորդման նպատակն է բարձրացնել ձեր իրավագիտակցությունը, որ տարբեր օղակներում, տարբեր անձանց հետ շփումների ժամանակ, թե պետական մարմինների հետ շփումներին իմանաք ինչպես ձեր իրավունքները, այնպես էլ ձեր պարտականությունները։